Չարաշահում ներ Երևանի աղբահանության և սանիտարական մակրում համայնքային հիմնարկում։ 2022-2023 թվականների գործունեության ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ բացակայում են 201 մետաղական աղբաման 27,738,000 դրամ արժեքով, ինչպես նաև 2,551 պլասմասայ աղբաման 229,000,000 դրամ արժողությամբ։ Երևանի քաղաքապետանի գործակարգավարական խորհրդակցությանը քաղաքապետին զեկուցեց վերահսկողության վարչության պետի պաշտոնակատարը։ Ընդամենը 2,752 աղբաման 257,727,700 դրամ գումար արժեքով։ Ուսումնասիրությանը ենթարկվել նաև դիզելային վառելիքի ծախսագրումները, որի համար աղբյուր է հանդիսացել Օմնիկոմ ծրագրից արտահանված ամփոփ հաշվետվությունները։ 2023 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ համաձայն վերոնշյալ ծրագրի տրամադրած տեղեկատվության դիզելային վառելիքի մնացորդը կազմել է մոտ 13,000 լիտր։ Սակայն հաշվարկներով ստացվում է, որ մնացորդի չափը պետք է կազմեր 53,000 լիտր, շուրջ 40,000 լիտր դիզելային վառելիքի մնացորդի տարբերություն, գումարային արտահայտությամբ ավելի քան 16,000,000 դրամ։ Անվադողեր, պահեսմուտքագրվող մի շարք ապրանքներ, վառելիք, ավտոմասեր, ցանկը շարունակական է կրկին առկայան չարաշահումներ, նույնիսկ ցախավելների հաշվարկում։ Որի ձեռքբերման արժեքը 2023 թվականի համար կազմում է մոտ 264,000,000 դրամ, 660,000 հատ։ Հայտ է նշել, որ 2023 թվականի հունվարի 1-ի դրությամբ ցախավերների հաշվապահական մնացորդը եղել է 254,000 հատ, ավելի քան 100,000,000 դրամ, և հարցականի տակ է նման մնացորդի առկայությամբ դեպքում նոր խմբականակի ձեռքբերման և սահմանված կարգով բաշխման հարցը։ Հայտնաբերված փաստերը պետք է փոխանցվի իրավապահ մարմիններին, արձագանքեց քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Մեր բոլորի աշխատանքը շատ պատասխանատու է, և այդ պատասխանատվությունը բազմակողմանի է, և սխալ ձևով կազմակերպելն է վտանգավոր և անգործություն։ Խախտումներ և տուգանքներ կան նաև շինարարության ոլորտում, 689 օբյեկտում իրականացվել են ուսումնասիրություններ։ Պարզվել է, որ փոշեկլանիչ ցանցերով ապահովման ենթակա են ընդհանուր թվով 164 օբյեկտ, որից պատշաճ ապահոված են թվով 33-ը, թվով 54-ը կրում են ձևական բնույթ։ Մնացած օբյեկտների նկատմամբ հարուցվել են համապատասխան վարչական վարույթներ։ Արձագանքելով քաղաքապետ Տիգրան Ավինյանն անդրադարձավ վերոնշյալի մասով օրենսդրական փոփոխությունների նախագծին նշելով. Մենք շատ այդպիսի նախաձեռնություններ ունեն, որ սենց պատատվում տեղ չեն հասնում։ Մի հատ հասկանանք այդ որտեղ են, էլի պատատվում անընդհատ։ Մայրաքաղաքի իշխանությունը հաջորդիվ 4 նոր մանկապարտեզի հարցը քննարկեց Արաբկիրում, թիվ 24-ը Ծարավախբյուրում, Նոր Խարբերտում և Կենտրոնում, թիվ 1 մանկապարտեզն ամբողջությամբ վերակառուցվում է, հայտնեց փոխքաղաքապետ Լևոն Հովանիսյանը։ Արաբկիրի թիվ 24 մանկապարտեզի մասով, որը գործում էր 3 խմբով, նախագծման աշխատանքները շարունակվում են, այդտեղ որոշակի խոչընդոտ էր ավելացել հարակից ավտոտնակների մասով, և 4 ավտոտնակները արդեն ապամոնտաժվել են, և այն նախագծող կազմակերպությունը կարողանում է արդեն շարունակել աշխատանքները։ 24 մանկապարտեզը նախատեսվում է 6 խմբով վերաբացել, ընդհանուր մոտ 180 երեխա է այդտեղ հաճախելու։ Մոտ ժամանակներս 3-4 ամիսների ընթացքում նախագծման աշխատանքները ավարտված կլինեն, և նաև կարծում ենք, որ համալիր բոլոր փորձակնությունները նոր նախագիծը արդեն անցած կլինի, և մենք կարողանանք տեղափոխվել շինարարության փուլ։ Ծարավախբյուր փողոցում մանկապարտեզը նախատեսվում է 10 խմբի համար, նախնական հողատարածքը մոտ 5000 քառակուսի մետր է, սակայն հավելյալ 3000 քառակուսի մետր հողատարածք հատկացնելու համար դիմել են։ Նոր Խարբերտի մանկապարտեզի աշխատանքները 500 քառակուսի մետր համայնքային հողի հատկացման աշխատանքային փուլում է, նախագծող կազմակերպությունն արդեն նոր հողակտորի կոորդինատները տրամադրել է։ Այս մանկապարտեզը գործելու է 6 խմբով, կհաճախի 180 երեխա։ Կենտրոնի թիվ 1 մանկապարտեզի մասով, նախ այդ մանկապարտեզի շենքային պայմանները վթարային են, Երևանի քաղաքապետարանի կողմից իրականացվել են նախ քանդման աշխատանքներ, և թիվ 1 մանկապարտեզի վերակառուցումը ընդգրկված է Եվրոպական ներդրումային բանկի երկրորդ ծրագրում, և շինբարեկարգման վարչության կողմից կազմվել են տեղ առաջադրանքները նոր նախագիծ պատվիրելու մասով, և արդեն դրվելու է մրցույթի, որպեսզի ունենանք նոր նախագիծ, և նույնպես այս հաջորդաբար մեկնարկեն շինարական աշխատանքները։ Այստեղ նախատեսվում է 6 խմբանոց մանկապարտեզ 180 երեխա։
2019-2023 թվականին հիմնանորոգված մանկապարտեզներում հավելյալ 44 խմբեր են ձևավորվել, իսկ 2024-ին կավելանա ևս 45 խումբ։ Մոտ 2500 երեխա ընդգրկված կլինի մանկապարտեզներում, տեղեկացրին քաղաքապետին։ Մեր հիմնական խնդիրը կանում է նրանում, որ մեր նախակրթարանները մանկապարտեզների ենթակառուցվածքը ամբողջապես արդիականացնենք, մինչև 2026 թվական, և հնարավորություն ստեղծենք բոլոր, այսպես ասած, հերթագրված ծնողներին, երեխաներին տանել մանկապարտեզ։ Օրակարգի հաջորդ հարցը մետրոյի նոր կայարանների կառուցումն էր։ Սուրմալու առևտրի կենտրոնի հարակից տարածքում մետրոյի նոր կայարանի կառուցման մրցույթն արդեն գնումների վարչությունում է։ Մետրոպոլիտենի Զորավար Անդրանիկ և Սասունցի Դավիթ կայարանների միջանկյալ հատվածում նոր վերգետնյա կայարանի կառուցման նախագծանախարարության փաստաթղթերի հայտարարվել է գնումների վարչություն առանց ֆինանսական միջոցների այս պահին մրցույթ հայտարարելու համար։ Զեկուցվեց նաև ստորգետնյա գործող տրանսպորտի կայանների աշխատանքների մասին։ Երևանի մետրոպոլիտենի և Հայաստանի վերականգնվող էներգետիկայի և էներգախնայողության հիմնադրամի համատեղ ջանքերով մետրոպոլիտենի երիտասարդական կայարանում արտաքին և ներքին լուսավորման աշխատանքներն ավարտված են։ Բոլոր քարերը մաքրվել են, քանի որ ավելի քան 30 տարի մաքրման չէին ենթարկվել։ Հարակից կրպակները, որոնք որ չէին համապատասխանում տեսքերը, նորից մեր հորդորով վերականգնվել է և փոխվել է բոլոր արտաքին տեսքերը։ Երևանցիներ, երիտասարդական մետրոկայարանի մոտ կխնդրեմ ուշադրություն դարձնել լուսավորությանը, այն ամբողջապես արդիականացվել է, նաև ներսում ենք, չէ՞, արդիականացվել։ Այո, պարոն քաղաքապետ։ Մայրաքաղաքի տրանսպորտային ցանցի համալրման աշխատանքները շարունակվում են, համայնքային հավաքակայանը կհամալրվի ևս 171 նոր ավտոբուսով։ Անի Օհանյան, Լուրեր։